վերադարձանք մեր տեղավար, մեր հյուրերը արդեն մեր տեղավարումը եւ վերջապես նրանց ներկայացնել։ Արմոնո փառատոնի տնօրեն Մարիանա Մխիթարյան, բարև ձեզ։ Բեմադրիչ Լևոն Ուզունյան, եւ դերասան Միխայիլ Արջևանիցը։ Բարև ձեզ։ Մարդիկ, ովքեր իհարկե բացի Մխիթարյանից ներկայացում են Վրաստանը, վրացական մշակույթը, նրա մտածողությունը։ Սիրո ներկայացնենք թեման, սիրելիներս, ինչի շուրջ ենք ծավալելու մեր զրույցը Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության, Երևանի քաղաքապետարանի եւ Հայաստանում ռուսական գիտության եւ մշակույթի կենտրոնի աջակցությամբ ծույն թվականի ապրիլի 30-ից մինչ մայիսի 4-ը Երևանում անցկացվում է մոնո ներկայացումների Արմոնո միջազգային թատերական 17-րդ փառատոնը, որի շրջանակ ներում ցուցադրվելու է 22 մոնո ներկայացում։ Տիկին Մխիթարյան, 17 տարվա պատմություն ունի ձեր նախաձեռնությունը, ձեր փառատոնը։ Եվս մեկ անգամ ձեզ ասում ենք ողջույն ու բարի գալուստ մեր տաղավար։ Ողջույն, ես շատ եմ սիրում ձեր տաղավարը, անկեղծ եմ ասում։ Շնորհակալ ենք, փոխադարձ։ Մենք էլ ձեզ ենք շատ սիրում, թույլ տվեք էգոիստաբար ասեմ, առաջին հերթին նրա համար, որ մենք լինելով դերասան, ունենք որ կա փորձի փոխանակում կամ վարպետաց դասեր, և հետո արդեն ձեզ որպես մեր ավակ ընկեր, ավակ գոլեգա և մարդ անձնավորություն, մարդ տեսակ։ Շատ ուրախ ենք ձեզ տեսնելու, սկսենք առաջին հարցը քննարկենք, 17 տարվա պատմություն ունի փառատոնը։ Հասկանանք, որտեղից ենք սկսել, ինչ բաց նկատեցիք նախև առաջ, որովհետև յուրաքանչյուր լավ գաղափար իրականություն է դառնում, հա, ծնվում է, երբ որ հասկանում ենք, որ կա ինչ-որ մի բանի պակաս, այսինքն հույզեր են լինում, ապրումներ են լինում, մենք պայքարում ենք ինչ-որ բանի դեմ ու հանկարծ ծնվում է լավ գաղափարը, լավ միտքը, լավ մտածողությունը։ Ահա, ասեմ ձեզ, որ 17 տարի առաջ այդ փառատոնը հիմնադրեց և ստեղծեց Հակոբ Ղազանչյանը, և արդեն 10 տարի, այո, արդեն 10 տարի, պարոն Ղազանչյանը փոխանցեց ինձ, հանձնեց ինձ այդ փառատոնը, որի ինչի համար ես միշտ պարոն Ղազանչյանին շնորհակալություն եմ հայտնում, եւս մի անգամ, եւ այդ օրվանից ինձ համար դա դարձավ շատ կարևոր փուլ իմ կյանքի, եւ հիմա փառատոնը իսկապես, գիտեք, արդեն տարի 2 անգամ է տեղ ունենում, այսինքն Արմոնոն, հիմնական Արմոնոն եւ Արմոնո պլյուսը, որը հավելված է, եւ մինչ այս տարի դա ուղակի տեղական, մեր տեղական ներկայացումներ էին, դա երևի ստենց մի քիչ սելեկտիվ տարբերակ էր մեր երիտասարդների եւ ոչ միայն երիտասարդների համար, որպեսզի անցնեն հիմնական փուլ, բայց սակայն, քանի որ մեր փառատոնը ընդլայնվում է ժամանակի մեջ, 2 տարի 2 անգամ, ընդլայն նվում է նաև տարբեր վայրերով, որովհետև մենք դուրս եկանք սովորական ստանդարտ բեմահարթակներից, մենք գրավեցինք եւ լոֆթը, որտեղ այսօր իդեպ լինելու է ներկայացումը մեր հյուրերի, նաև թանգարաններով, Թումանյանի տուն-թանգարան, ռուսական արվեստի թանգարան, Աբովյան քաղաք, բնականաբար առանց մարզերի մենք մեր կյանքը չունենք, եւ դրա համար եւ բնականաբար շատ տարբեր ժանրեր, Անդրադառնանք ժանրերին, բացի մոնոբալետից, այո, այս անգամ դա առաջի անգամ կլինի, և դա կլինի Ֆրանսիայից, մոնոբալետ, դա մեր նույնպես մեր ազգի ներկայացուցիչն է, որը ծնվեց Հայաստանում, բայց իր ամբողջ կյանքը անցկացրեց Ֆրանսիայում, Արման Սարիբեկյան, նա կցուցադրի իր մոնոբալետը, մոնոօպերա, Անուշ, դա այդ նվիրված է Հովհաննես Թումանյանի 150-ամյակին, և նաև, գիտեք, ես մի փոքր կուզենայի անդրադառնալ երեկվա օրին, երեկ մենք ունեցանք աննախադեպ, ես կարող եմ ասել, հաջողություն և էքսպերիմենտ, ինչ-որ պայմանավորված, այո, ասեմ ձեզ, արդեն վարպետ Դավիթ Հակոբյան, պատկերացրեք, գիտեք, այո, իհարկե, մենք կարմիր սպիտակ նապաստակ, կարմիր նապաստակ, առաջի անգամ Դավիթ Հակոբյանը, և ինչում ներկայանում էքսպերիմենտը, որ հանդիսատեսը և դերասանը միաժամանակ ծանոթանում են պիեսի հետ, Դավիթ Հակոբյանը մինչ այդ չգիտեր, ոչ այդ պիեսը չէր պահել ձեռը, չգիտեր ոնց կլինի, ինչ կլինի, և այդ տեսակ варпетуцян дас айт эт жам у я говорю о том какой был потрясающий спектакль у Давида Хакопяна я думаю Лёва тоже был азинг парон хакопянэл цанот чэр цанот чэш ага
Եվ գիտեք ինչ, այդ տեսակ, արդեն այդ տեսակ փորձերը արվում են տարբեր երկրներում, բայց համատեղ համազգայինի թատրոնի հետ առաջարկը եղավ, և մենք բնականաբար միանգամից այդ ներկայացումը ընդգրկվեց մեր փառատոնի շրջանակում, որովհետև դա շատ հետաքրքիր է, և պարոն Հակոբյանը ևս միանգամ ցուցադրեց ֆանտաստիկ կատարողական, այո, դա ֆանտաստիկ է, բացատրանց ներեգություն, բայց մինչ այդ ուրեմն երիտասարդ Դավիթ Աբրահամյանն էր, որը լրիվ այլ տարիքի, երիտասարդ տղա, դեռ ուսանող, և նա խաղաց մոտավորապես դոկ ներկայացման մի ներկայացում, և դա նույնպես շատ սիրվեց, այդպես որ ես ուզում եմ ասել, որ մեր ժանրերը շատ տարիքային և ժանրային մենք ունենք շատ մեծ շնորհակալ ենք ձեզ։ Հիմա մենք մեր եթերը իհարկե նորից մեր եթերում կլինի գովազդ, այնուհետև կվերադառնանք և շատ հարցեր ունենք Արմոնո փառատոնի հետ կապված, կքննարկենք, նաև կխոսենք բեմադրիչի և դերասանի հետ միասին, այնպես որ գովազդ մեր եթերում։ Բարև երկիրը շարունակում է իր ուղիղ ընթացքը, սիրելի հեռուստադիտողներ, խոսում ենք այսօր մշակութային եռանդուն կյանքի մասին, այս օրերին տեղի ունեցող քաղաքամար Երևանում և ոչ միայն, որովհետև այն տարածումն է արդեն մարզերում, սիրելի հեռուստադիտողներ, Արմոնո 2019 փառատոնի շուրջ ծավալված մեր զրույցը շարունակում ենք։ Հարց հիմա մեր բարեկամ և հարևան պետության ներկայացուցիչներին, այսօր ինչ է սպասում երեկոյան, նրանք ինչ են ներկայացնելու մեզ, հանդիսատեսը սիրով հետաքրքրվում է և սպասում այն նորություններին, որ մեզ կներկայացնեն Լևոն Ուզունյանը և Միխայել Արջևանիձեն, խնդրեմ համեցեք։ Сегодняшний спектакль у нас называется «Аля Шаляпин». И представлять этот спектакль будет Михаил Арживанидзе. Он играет шеф-повара ресторана, который в свое время основал Федор Шаляпин. Նա կատարի այն կերպարը, այն խոհարարի կերպարը, որը ժամանացքին Շալյապինի համար, այո, պատրաստում է Շալյապինի համար Թիֆլիսում։ И сам герой, он родился у нас, по нашей версии, родился во Франции, но его корни лежат непосредственно в Тбилиси. И его корни также армянского происхождения. Кельпара вора ценбец паризум, бать или арматнера в Растаницен, ев наев бнаканабаш на майдаит. Լա, մենք մոտավոր պատկերացում կազմեցինք արդեն ով է հերոսը, որտեղից է գալիս, ինչ պիտի անի, մի կարևոր հարց քննարկենք հիմա ձեր միջոցով, տեսեք կան ներկայացումներ, առանձնացնենք այս դեպքում մոնո ներկայացումները, որոնք բաժանվում են երկու մասի, կան մոնո ներկայացումներ, որոնք հիմնված են հիմնականում դերասանական և կատարողական արվեստի վրա, դերասանական խաղի վրա, կան ներկայացումներ մոնո, որոնք հիմնական շեշտը դրված է ռեժիսորական երևակայության, ռեժիսորական մտածողության և լուծումների վրա, և կան ներկայացումներ, որոնք շատ գեղեցիկ կերպով դրան հիմա, այս դեպքում հանդիսատեսը բեմում ինչ է տեսնելու այսօր, տեսնելու ենք դերասան, դերասանական կատարողականություն, թե ամեն դեպքում, այո, երևակայություն նույնպես մեզ այսօր կսպասվի։ Я, когда приступил к этой работе, да, прежде всего вот с Мишей решали мы, какой у нас будет спектакль, и идея спектакля была именно в том, чтобы этот спектакль был целиком полностью актерский. Чтобы режиссерских каких-то приемов, каких-то, я извиняюсь, большими кавычками фокусов, да, режиссерских фокусов было как можно меньше. Меньше, чтобы перед зрителем представился только актер, и он представлял своего героя, иначе найти контакт со зрителями будет очень сложно. Հայ հանդիսատեսը մեր սիրելի Միխայել Արջևանիձեին առաջին անգամ է տեսնելու քաղաքամար Երևանի դեմերից մեկում, այո, առաջին անգամ, դե։ Այո, ի՞նչ է, որ ասում եք, որ ես իգրած Երևանի Միշա։
Дело в том, что я играл в Ереване. Мишан хагацели Ереван. Мы привозили, но привозили спектакли. Мы играли здесь Холстомера. Холстомер, да, Толстой, айо. Да. Но вот этот спектакль, он на Артмоно попал впервые. Арачианка, мы мастерили Ереван. Лав, ми гетак си харци кнаркенкели Михаил Арджевани зейхет. Тесе карасарак, Хаястанум кан гетак си харзага. Անկտեր հանդիսատեսի հետ կապված շունակ ասում են լենականի հանդիսատեսը իր կշիրն ունի, գավառի հանդիսատեսը իր կշիրն ունի, հիմա որպես արդեն օտարերկրացի դերասան, ինչ կարծիք ունի արդեն իսկ խաղացել է, չէ՞, մեզ մոտ Երևանյան հանդիսատեսից, բայց ներկայացնում եք գրել են մեզ մոտ, ծանոթ լինելով արձագանքներին Երևանյան հանդիսատեսի, խնդրեմ. Вот когда вы приезжали сюда и играли Холстомера, какое у вас отношение и какое восприятие публики Еревана? Ну, здесь замечательная публика. Да, и это ответственное очень, когда приезжаешь в Ереван, потому что они принимают так, как есть. Не больше и не меньше. Ոչ պակաս, ոչ ավել. Это очень ответственно. Դա շատ պատասխանատու է. И вот я хочу отметить, что сам фестиваль, ես ուզում եմ նշել, որ փառատոնը, который пригласил этот спектакль, որը հրավիրեց այս ներկայացումը, и ту площадку, которую они нам показали, դարբերակը եւ այն բեմը, այն հարթակը, որ ներկայացրեց, просто идеально для этого спектакля. Ուղղակի իդեալական է այդ ներկայացման համար. Խոսքը գնում է լոֆթի մասին. Խոհանոցում, որտեղ ոչ, այո, մենք այդ ուրիշ կողքը, մենք կբացենք, եթե հանդիսատեսը գա, կտեսնի, թե դա ինչ հետաքրքիր կլինի։ Մենք հասկացանք, որ Արմոնո փառատոնին մասնակցելու նաև երիտասարդ դերասաններ, հայ դերասաններից, հա, թատերական ինստիտուտի ուսանողներից ունենք ակտիվ մասնակցություն Արմոնոյին։ Իհարկե։ Իհարկե մենք ունենք, դա ես արդեն ասացի Դավիթ Աբրահամյանի մասին, որը արդեն երկրորդ ներկայացումով է մասնակցում։ Ինքն է բեմադրել եւ ինքն է խաղում։ Ինքն է բեմադրել, չէ, բեմադրել չէ, բայց ինքը թարգմանեց եւ ասեմ ձեզ, դա շատ բարդ թարգմանություն է ռուսերենից, երկուս գործնել եւ այդ տեսակ, գիտեք, զգալ լեզուն, զգալ ինտոնացիան, որ դա չդառնա ամպագորգոր, բայց նաեւ չդառնա փողոցային լեզու, այ պահպանել այդ միջինը, դա շատ կարեւոր է եւ Դավիթի մոտ դա հիանալի ստացվեց։ Ունեք մասնակցություն նաեւ մարզերի թատրոնների։ Այո, այ հիմա ես կարծում եմ այս ժամին Գորիսից ժամանում են մեր դերասանները եւ այսօր ժամը 15-ին Թատերական գործիչների միությունում Գորիսից մեր դերասանը եւ մեր երիտասարդ բեմադրիչ Ասյան, դա հիանալի է, որ Գորիսում կան նաեւ աղջիկներ բեմադրիչներ, այո, խաղացվի Չեխովի պատմվածքներից մեկը։ Նաեւ այսօր, էլի այսօր ժամը 17-ին փոքր թատրոնում Աբովյանի վրա, դուք գիտեք, Մաչանենց թատրոնի ներկայացումը Աչմիածնից, իրենք խաղան էլի շատ օրիգինալ ներկայացում, կխաղա աղջիկը եւ էլի հեղինակ է այս գործի, այս պիեսի, նույնպես երիտասարդ օրիոր։ Դիկին Մխիթարյան, գիտեք ինչն է։ Ներեցեք ավարտեմ մարզային թեման եւ վաղը մենք Աբովյան քաղաքում, այսինքն մարզում, Կոտայքի մարզում մենք կխաղանք 3 ներկայացում եւ այնտեղ նույնպես կլինեն մեր երիտասարդները, դա կլինի Էլի Դավիթը իր ուրիշ ներկայացումը, մեր Դավիթ Աբրահամյանը, այո, մասնակցություն ունի, ես ճանաչում եմ Դավիթին, նա շատ աշխատած է։ Այո, մեր ֆանտաստիկ հետաքրքիր ներկայացում Ֆրիդա Կալո, Գալուստի բեմադրությամբ եւ Վալենտինա խաղալու, մենք անդրադարձել ենք մեր տաղավարը։ Այո, այո, եւ այնտեղ կլինի պրեմիերա, առաջնախաղ Արթեն Աբովյանի թատրոնի Արմեն Սարգսյանի բեմադրությամբ եւ կխաղա մեր շատ գեղեցիկ երիտասարդ Լյանիչկան։ Հաճելի է։ Բաղը նրանց հաջողություն։ Այո, մաղթենք։ Այո, բոլորին հաջողություն, ովքեր մասնակցում են։ Եկեք քննարկենք մի այսպիսի հետաքրքիր փաստ։
տեսեք 22 մոնո ներկայացում է լինելու փառատոնի շրջանակներում։ Դե պարզ է, որ դիմողները շատ են, բնականաբար դուք քիչ առաջ նշեցիք, որ նույնիսկ 200-200 անց բեմադիշներ ներկայացումների համար ձեզ դիմում են, բայց բնականաբար դա անցնում է ֆիլտրման փուլ, մենք առանձնացում ենք, ընտրում ենք ներկայացումներ կախված տարբեր ժանրերից իհարկե եւ այլն եւ այլն, բայց եղել են դեպքեր, երբ մի արտիստ ներկայացել է իր մոնո ներկայացմամբ մոնո արմոնոյի շրջանակներում, բայց լինելով շատ ընդգծված կերպար, լինելով շատ ցայտուն ներկայացում, ներկայացումը նաև երկար կյանք է ունեցել արմոնո փառատոնի շրջանակներից դուրս։ Բնականաբար, գիտեք ինչ, փառատոնը այն հարթակն է, որը հնարավորություն է տալիս ստեղծել եւ խթանում է, որպեսզի ստեղծվեն մոնոներկայացումներ։ Այդ առումով մենք մենք կատարում ենք որոշ մարդկանց երազանքները, օգնում ենք աջակցել, իսկ հետո ամեն մի ներկայացումը որպես մարդ, նաեւ ինչպես մարդ, ապրում է իր կյանքով։ Ես հարցս ուզում եմ ուղղել Լևոն Ուզունյանին։ Անցկացնելու եք այստեղ դասընթացներ, մաստեր կլասներ եւ ընդհանրապես փառատոնի շրջանակներում իրականացվելու են։ Ասեմ ձեզ, քանի որ մենք դասընթացներ ունենում ենք սովորաբար պլյուսի ժամանակ, ես կարծում եմ Լևոնը Աշնանը կգա։ Հա, պլյուսի ժամանակ ենք ունենում։ Պլյուսի ժամանակ, այո, հիմնականում, այո, պլյուսի ժամանակ։ Այս տարի մենք Լավ, շնորհակալություն, այսքան ամենանդպս լավ դերակատարումները եւ լավ ներկայացումները ունենում են նաեւ բնականաբար, դա մենք ունենք կոնկրետ օրենք եւ միջազգային հարթակներ են գրավում, նույն Նարինե Գրիգորյանի օրինակը, նույն մեր երիտասարդ Նարեկ Բաղդասարյանի օրինակը, նույն Արմեն Քուշկյանի օրինակը, անցյալ տարվա Նորա Բադալյանը եւ կարող եմ երկար-երկար նշել Անդրեյ Հովանես Թումանյանին ներկայացում, այսինքն նրա ստեղծագործություններն են բեմադրվել։ Ասեմ ձեզ, եւ ովքեր են անդրադարձել, մեր հայազգի ներկայացուցիչներն են Թումանյանին անդրադարձել, թե ասեմ ձեզ, ուրեմն մենք արդեն Արմոնոպլյուսի ժամանակ մենք ունեցանք առաջնախաղ Թումանյանի տուն-թանգարանում Անուշ մոնոօպերա։ Այս տարի բնականաբար վաղը չեմ ուսորի, ամսի 4-ին, ժամը 5-ին նույնպես կլինի այդ Թումանյանի տուն-թանգարանում այդ մոնոօպերան, եւ Վրաստանից մենք ունենք 3 ներկայացում, քանի որ Հովհաննես Թումանյանը մեր ընդհանուրն է, այդպես որ վերջին ներկայացումը կլինի, իսկ Վրաստանը նույնպես շատ թատերական մեծ երկիր է, մենք որոշեցինք վերցնել ամբողջ սպեկտրը, դա կլինի ռուսական թատրոնի, Գրիբայեդովի անվան թատրոնի ներկայացում, այսօր Արաշալապին, ամսի 4-ին կլինեն 2 ներկայացում, մեկը բնականաբար այսօրվա ներկայացումը ռուսերենով է, ամսի 4-ին կլինի Վրաստանի Պատանի հանդիսատեսի թատրոնի ներկայացումը, դա իրենց վրացական հեղինակն է եւ վրացերենով կխաղա շատ հմայիչ հետաքրքիր վրաց դերասան վրացերենով, եւ երրորդ ներկայացումը Վրաստանի հայկական թատրոնի ներկայացումն է, հմայիչ գեղեցիկ մեր Հենոն Հենրիկը կկերտի ոչ ավել ոչ պակաս Սայատնովայի կերպարը։ Հրաշալի է, իրոք որ սա թատերական տոն է, այս մի քանի օրը պիտի ժամանակ գտնենք, որպեսզի վայելենք, իրոք որ դա վայելքի համար նախատեսված վարկյաններ են։ Մեզ համար սիրված բոլորի, բոլոր դերասանների կողմից կարծում եմ սիրված փառատոնը։ Ամփոփենք զրույցը, դուք իմ Մղիտարյան, շնորհակալություն ձեզ հայտնենք, որ ժամանակ գտաք, միացաք մեզ, կարևոր նորությունները համենայն դեպս նշեցինք, եւս մեկ անգամ արձանագրեցինք եւ հեռուստադիտողին ներկայացրեցինք կարևոր փաստերը, որը կարծում եմ կհետաքրքրի բոլոր այն հանդիսատեսին, ովքեր ունկնդրում են, ովքեր ձեր կողքին են եւ ստանում են ներկայացումները, արժանի ծափալությունները եւ արժանի գնահատականը սիրելի հանդիսատեսի կողմից, որ արդեն ձևավորել եք դուք։ Շնորհակալ ենք ձեզ։ Սիրելի հեռուստադիտողներ, դուրը կրկին թակում է գովազդ մեզ մոտ, որովհետեւ արդեն ժամը 11:32 րոպե է, այնպես որ նա սпасել չի սիրում։ Կլինի գովազդ մեր եթերում, որից հետո մենք կվերադառնանք եւ հետաքրքիր նորություններով կշարունակենք բարև երկրի ուղիղ ընթացքը։ Thank you.